Թեև այս տարվա ձմեռը ձյունարատ չէր և ձմեռային խաղեր կազմակերպել հնարավոր չեղավ, այդուհանդերձ նորատուս համայնքում գեղարկունյաց ձմեռ 2020-ն անցավ բավականին ոգևորությամբ և աշխույժ։ Ոչ ծխախոտին խորագրի ներքո անցկացված մարզական միջոցառումը համախմբել էր համայնքի տարբեր տարիքի բնակիչներին, առավել ոգևորված էին փոքրիկները, նրանք միմյանց հետ մրցեցին պարանի ձգում մարզախաղում։ Մեկիչ ուշացումով սկսեցինք, որ ծնարատ լինի, Պատեստանի ակարակ եղավ, ծունքի չեղավ, սանակներով, դագներով չկարողացանք մարզաձևերը անսկացնել, հիմնականում պարանի ծկում, կշրակարի բարձացում, մինի վուտբոլի խաղերը, ինչպես տեսակ անցկացումը, դարս կազմակերպեցին կոլեկտիվների կանանց միջև, հիմա վոլեյբոլն է գնում։ Նորադուսում գեղարկունյաց ձմեռն իրականացավ համայնքապետարանի և դրա ենթակայությամբ գործող կրթամշակութային հաստատությունների համագործակցությամբ։ Միջոցառմանը մասնակցեցին նաև հանրակրթական դպրոցները, այսպիսով մարզական միջոցառումը հագեցավ նաև գեղարվեստական տրամադրություններով։ Միջոցառումը իր մեջ խորհուրդ ունի մեծ ասակ այն ծխող մարդկանց կոչանել, որպեսզի նրանք ինչ-որ մի ելք գտնեն ազատվելու այդ այսպես ասած չարիքից։ Նպատակը ծխախոտի թմրամոլության դեմ պայքարն է, առողջ ապրելակերպի դերի բարձրացումն է, որտեղ այսօր ոչ թե մենակ վիրուսային հիվանդություն է, այլ էս համակարգիչների հեռախոսային խաղերի միջոցով սերունդը արդեն մկանային քաղց առաջան, նրանց վերին ստորին վերջույթներում բազմաթիվ հիվանդություն։ Մենք ուզում ենք մասսայականացնել նման տիպի միջոցառումները։ Մարզական միջոցառման լավագույն մասնակիցները համայնքապետարանի կողմից պարգևատրվեցին հուշանվերներով և պատվոգրերով։